Ինչ։ Ինչ։ Հա։ Երբ է հավը դենց, մենք դենց չինք պայմանավորվել, չէ։ Չէ, Մաշենկո, ճիշտ ես ասում։ Էդ երբ։ Ճիշտ է։ Ես դենց գլուխը գճարտեմ, որ քեզ նղացել են։ Ինպես տիկին փոքիկ, ես չեմ թողը քեզ նղացնեն։ Դու շատ փոքրիկ ու լավ աղջիկ, դու իմ փոքրիկ ճուտիկի Մաշենկո, ես չեմ թողը քեզ նղացնեն։ Ճիշտ եմ ասում, հա, ճիշտ եմ ասում, ճիշտ եմ, ճիշտ եմ, իրար հետ միասին, ճիշտ եմ, այդ տենց կանենք, ճիշտ եմ փոքրիկ, այո, դու շատ ճիշտ ես իմ սիրուն, Մաշենկո, Հատենքին, ճոնի, ճիշտ է կյանքս, մարում կան, ճիշտ է իմ սիրուն, ինքը շատ ճիշտ է ասում, մենք իրար միասին կգնանք, ու դանց գլուխը գճարտենք, որ իմ ասին կայս նեղացրել են, ճիշտ եմ ասում, ճիշտ է, Մաշենկա, նա ինձ ոնց եմ կանգնել, դուք տեսեք ես ինձ սիրուն կանգնել եմ ախր, տեսնում եք ես ոնց եմ կանգնել դուտողներս վրան, ես ասեց սիրուն կանգնվածք ունեմ, ուղեղ ողնա շար, ու շատ ես լավ ունեմ, այպես, ճիշտ եմ ասում,